Բարև ձեզ, սիրելի քույրեր, եղբայրներ։ Հուսով եմ, որ բոլորդ շատ լավ, լավ տրամադրությամբ, սպասում ենք աստու խոսքը լսենք։ Այսօրվա իմ խոսքս հիմնված է Մաթեոսի 25-րդ գլուխ և Մարկոսի 4-րդ գլուխ 35-ից մինչև 40 համարները։ Սկզբում կկարդամ ձեզ համար Մաթեոսի 25-ը։ Այն ժամանակ կնմանի երկնքի արքայությունը 10 կույսերի, որ իրանց լապտերներ վեր առան և դուրս ելան փեսային դիմավորելու, նրանցից 5-ը իմաստուն էին և 5-ը հիմար, այն հիմարները վեր առան իրանց լապտերները, բայց ձեթ վեր չառան իրանց հետ, սակայն իմաստուններն իրանց ամանները ձեթ վեր առան իրանց լապտերների հետ մեկտեղ, և երբ որ փեսան ուշացավ, ամենքը թմբրեցան և քնեցին։ Եվ կես գիշերին աղաղակ եղավ, ահա փեսան գալիս է, դուրս եկեք նրան դիմավորելու, այն ժամանակ ամեն կույսերը վեր կացան և իրանց լապտերները պատրաստեցին, բայց հիմարներն ասացին իմաստուններին, տվեք մեզ ձեր յուղիցը, որովհետև մեր լապտերները հանգչում են, իմաստուններն էլ պատասխանեցին և ասացին, մի գուցե մեզ և ձեզ բավական չլինի, բայց ավելի լավ է գնացեք ծախողների մոտ և գնեցեք ձեզ համար։ Փեսան եկավ և պատրաստները նրա հետ հարսանիքը մտան և դուրն փակվեցավ, և հետո այն մյուս կույսերն էլ եկան և ասացին, «Տեր, տեր, բաց մեզ»։ Նա էլ պատասխանեց և ասեց, «Ճշմարիտ եմ ասում ձեզ, ես չեմ ճանաչում ձեզ»։ Արդ արթուն կացեք, որովհետև չգիտեք, որ օրը և ոչ ժամը, որով նրանում մարդի որդին կգա, որովհետև ինչպես մի մարդ, որ օտար երկիր էր գնում, իր ծառաներին կանչեց և իր ունեցածը նրանց հանձնեց, և մեկին 5 քանքար տվավ, և մյուսին 2, և մյուսին 1 յուրաքանչյուրին իր կարողության չափ, և շուտով գնաց և այն 5 քանքար առնողը գնաց նրանով բան առավ և ուրիշ 5 քանքար էլ շահեց։ Այնպես էլ նա, որ 2-ն առավ, ուրիշ 2-ն էլ շահեց, իսկ այն մեկն առնողը գնաց գետինը փորեց և իր տերոջ արծաթը թաքցրեց, և շատ ժամանակից հետո գալիս է այն ծառաների տերը և նրանցից հաշիվ առնում, և այն 5 քանքար առնողը մոտ եկավ, ուրիշ 5 քանքար էլ առաջ բերեց և ասեց, «Տեր, ինձ 5 քանքար տվիր, տես, ուրիշ 5 քանքար էլ շահեցի»։ Նրանց վրա, նրա տերն էլ ասեց նրան, «Լավ, բարի և հավատարիմ ծառա, քիչ բաների վրա հավատարիմ էիր, ես քեզ շատ բաների վրա կդնեմ, մտիր քո տերոջ ուրախությունը»։ Եվ այն 2 քանքար առնողն էլ մոտ եկավ և ասեց, «Տեր, ինձ 2 քանքար տվիր, տես, 2 ուրիշ քանքար էլ շահեցիմ նրանց վրա»։ Նրա տերը նրան ասեց, «Լավ, բարի և հավատարիմ ծառա, քիչ բաների վրա հավատարիմ էիր, ես քեզ շատ բաների վրա կդնեմ, մտիր քո տերոջ ուրախությունը»։ Եվ այն մեկ քանքար առնողն էլ մոտ եկավ և ասեց, «Տեր, ես ճանաչում էի քեզ, որ դու մի պին մարդ ես, հնձում ես, ուր որ չես սերմացե, և հավաքում ես, ուր որ չպրեցիր, ես վախենալով գնացի թաքցրիր քո քանքարը գետնի մեջ, ահա քոնը առ»։ Նրան տերն էլ պատասխանեց և ասեց նրան, «Չար և ծույլ ծառա, գիտեիր, որ ես հնձում եմ, ուր որ չսերմեցի, և հավաքում, ուր որ չփռեցի, ուրեմն պետք է, որ իմ արծաթը մեղավորներին տայիր, և ես կգայի տոկոսով կառնեի իմը»։ Արդ առեք դրանից քանքարը և տվեք 10 քանքար ունեցողին, որովհետև ամեն ով, որ ունի, նրան կտրվի և կավելանա, բայց նա, որ չունի, նրանից այն ունեցածն էլ վեր կառնվի, և այն անպիտան ծառային հանեցեք դրսի խավարը, այնտեղ կլինի լացը և ատամների կրճտելը։ Եվ երբ որ մարդի որդին իր փառքովը կգա և ամեն սուրբ հրեշտակները նրա հետ, այն ժամանակ կնստի իր փառած աթոռի վրա, և ամեն ազգերը կժողովի նրան առաջը, և նա նրանց կբաժանե իրարից, ինչպես հովիվը բաժանում է ոչխարներն այծերից, և ոչխարներն իր աջ կողմին կանգնեցնե, իսկ այծերը ձախ կողմին։
Այն ժամանակ թագավորը կասե իր աջ կողմերին. Եկեք, ով իմ հոր օրհնվածները, ժառանգեցեք աշխարհի սկզբից ձեզ համար պատրաստված թագավորությունը, որովհետև սովեցի և դուք տվիք ինձ ուտել, ծարավեցի և խմեցրիք ինձ, օտար էի և ինձ ձեզ մոտ առաք, մերկ էի և հագցրիք ինձ, հիվանդ էի և ինձ այցելեցիք, բանտի մեջ էի ու ինձ մոտ եկաք, այն ժամանակ արդարները կպատասխանեն նրան ու կասեն, տեր, երբ տեսանք քեզ սոված և կերակրեցինք, կամ ծարավ, որ խմեցրինք, երբ տեսանք քեզ օտար և մեզ մոտ առանք, կամ մերկ և հագցրինք, երբ տեսանք քեզ հիվանդ կամ բանտի մեջ և եկանք քեզ մոտ, թագավորն էլ կպատասխանե և կասե նրանց, ճշմարիտ եմ ասում ձեզ, որովհետև այս իմ փոքր եղբայրներից մեկին արիք ինձ արիք, այն ժամանակ կասե ձախ կողմիններին էլ, ինձ անիք դեն գնացեք, ով անիծյալներ, հավիտենական կրակի մեջ, որ պատրաստված է սատանայի և նրա հրեշտակների համար, որովհետև ես սովեցի և դուք չտվիք ինձ ուտել, ծարավեցի և ինձ չխմեցրիք, օտար էի ու ինձ մոտ չարակ, մերկ ու ինձ չհագցրիք, հիվանդ ու բանտի մեջ և ինձ չայցելեցիք, այն ժամանակ նրանք էլ կպատասխանեն ու կասեն, տեր, քեզ երբ տեսանք սոված կամ ծարավ կամ օտար կամ մերկ կամ հիվանդ կամ բանտի մեջ և քեզ ծառայություն չարինք, այն ժամանակ կպատասխաներ իրանց և կասե, ճշմարիտ եմ ասում ձեզ, որովհետև այս փոքրերից մեկին չարիք, ինձ էլ չարիք, և սրանք կգնան հավիտենական տանջանքը, իսկ արդարները հավիտենական կյանքը։ Այս մի գլուխը Մատթեոսից կարդացի, որ բոլորս նորից վերհիշենք, թե կույսերի պատմությունը, թե ծառաներինը և թե այդ վերջի բաժանումը։ Տեսնենք, կույսերը ինչ էին, կույսերը արդեն պատրաստվեր էին, որ հարս դառնան, սպասում էին փեսային, ճիշտ է, ուրեմն մաքուր, սուրբ և անառատ, բայց թուլացան և յուղ իրանց հետ չվերցրին, այսինքն թե կուզ մեղ չէին գործե և արժանի են այդ հարսանիքին մասնակցելու, բայց իրանց թուլության պատճարով մնացին հարսանիքին մուտ գործելուց և կործրին իրանց հավիտենական հանգիստն ու փրկությունը։ Նույնը տեսնում ենք այս տիրոջ, որ ճամփորդչուն ա գնացե և քանքարներ ա տալիս իրա ծառաներին, հինգը սարկում ա տաս, երկուն սարկում ա չորս, բայց են մեկը տանում ա ու թաքցնում ա, ու տեր ասում ա, դու կործրիր քո այդ ժամանակը, քո շանսը, որ կարողանաս մուտ գործես հավիտենական կյանք, որովհետև որ դու մեկը երկու չդարձրիր, դու չվստահեցիր ինձի, դու թաքցրիր քո փողդ և դրա համար էլ դու արժանի չես, որ մուտ գործես և շարունակես ինձ մոտ աշխատանք տանել, եթե ենց սովորական էլ մեկը լավ չի աշխատում, իրան պատասխանում են, չէ, չեն պահում, ժիր ու լավ աշխատողին են պահում և գործը շարունակում է։ Հիմա այս երորդ ծույլ ծառան էլ իր ապագան, իր հավիտենականությունը ոչ թե մեղքի պատճառով, այլ ծույլության պատճառով կործրեց, որովհետև իրանք ծառայում են այդ տիրոջը, չէ, ծառայում են Քրիստոսին, բայց որովհետև թերի գտնվեցին, իրանց հավիտենական կյանքը և իրանց փրկությունը կործրեցին։ Հակոբոս 4-րդ գլուխ 17-րդ համարը այսպես ասում. Արդ ով, որ բարին գիտենա և չանե, նրա համար մեղք է։ Կույսերն էլ, ինչպես այդ երորդ ծառան, իրանց հավատարիմ չգտնվեցին, որ էլ ինչ-որ իրանց ձեռքից գալիս էր կատարեին և դրա թերի աշխատանքի հետևանքով իրանք մնացին հավիտենական կյանքից և կործրին իրանց փրկությունը։ Ինչպես որ այդ ձախակողմյանները, որ տերն ասաց հեռացեք ինձանից, եթե հենց սովորական բաները, այդ օտարին օգնելը, ծարավին ջուրտալը, մերկին հագցնելը, դրանք մի գուցե սովորական բաներ են, տերն ասավ արեք, ով օրհնվածներ, իրանք ասան տեր, խոնարհությամբ ասացին տեր, միտը մենք ինչ ենք արել, իրանց համար շատ նորմալ էր, որ ծարավին ջուրտան, քաղցածին հաստան, մերկին կշտացնեն, ու տերն ասավ դուք աստու օրհնվածներն եք և արեք իմ աչակողմյանը, բայց են ձախակողմյան այծերը իրանց համար
հետաքրքիր չէր ծարավին ջուր տան, հետաքրքիր չէր սովածին կշտացնեն, հետաքրքիր չէր հիվանդին այցելություն գրան, մտածում եմ, որ դատարկ բաներ են, միշտ էլ իրանք էլ աստու ծառաները կարող է լինեն, ոչ թե անհավատ, բայց այդ ամենը կորցրին ինչու, որովհետև թերացան, եւ այս ամենը ձեռիս տվան։ Հիմա մենք, որպես աստու ժողովուրդ, որպես եկեղեցի, որպես հավատացյալներ, ինչ ունենք եւ ինչ պետք է անենք, որ չարժանանանք այդ հիմար կույսերի, չարժանանանք այդ ծույլ ծառայի եւ այդ այծերի դրության, չարժանանանք եւ ժառանգենք այն, ինչ որ Տերը մեզ համար պատրաստել է։ Ինչ պիտի անենք։ Տերը մեզի դատարկաձեռն չի թողը, ամեն մարդ իր կյանքում բարիքներ ունի, թե հոգևոր և թե աշխարհիկ։ Պիտի այս ամենը գործածենք աստու փառքի համար, այդ աշխարհիկ մեր ունեցվածքը, այն ինչ որ ունենք, ինչպես են ծեր կինը, որ իրա երկու լյուման նվիրեց, Տերը ամեն մարդուց իրա ունեցածի չափով է պահանջում, եթե չունես, քո ունեցածի չափ պիտի անես, այն ինչ որ պիտի անես, ուրեմն մենք մեր վիճակի, մեր կարողության համեմատ պիտի մեր լյուման ներդնենք աստու գործի մեջ, և արժանանանք, որ աջակողմյան լինենք, ոչ թե ձախակողմյան, եթե ջուր կարող ենք տանք, եթե մեկին կարող ենք հագցնենք, եթե մեկին այցելություն կարող ենք գնանք, եթե մեկի համար կարող ենք աղոթենք, եթե կարող ենք մեկի ձեռքը բռնենք, պիտի անենք, որպեսի թերություն չհամարվի մեզ համար, թերությունն էլ ըստ աստու խոսքի մեղք է։ Հիմա այս աշխարհիկը, աշխարհիկը արդեն ամենից համար լավ տպավորիչ է, հիմա հոգևոր պարգևները, որ աստված մեզ տվեր է, հոգևոր պարգևները կարող ենք այսպես ասենք, որ առաջ ուզում եմ վիճակը բացադրեմ հոգևորը, որ մենք ինչ վիճակի մեջ ենք և ինչ պիտի անենք և ինչ ունենք, ուրեմն կանգնած ընդհանուր գնահատենք մեր վիճակը, ասում եմ ճշմարտությունը ճանաչենք և ճշմարտությունը կազատի մեզ։ Այսօր շատ մարդիկ չեն սիրում, հատկապես հավատացյալների չեն սիրում սատանայի մասին խոսեն, չեն սիրում հակառակորդի մասին խոսեն, այս բաները ավելորդ է, կամ չեն ուզում ընդունեն, չեն ուզում ճշմարտությանը բաց աչքերով նայեն, բայց սա իրականություն է, սիրելիներս, աստու խոսքի մեջ գրած է, մենք հոգևոր պայքարի մեջ ենք, և քանի որ կանք, մեր հակառակորդը մանը գալիս մռնչող արյուծի պես, որ մեզ հոշոտի, և պիտի ես հաշվի առնենք երկնքի զորությունները, և ես ասիս վեցերորդ նացմա մեր պայքարը երկնքի զորությունների դեմը, մարմնի և արյան դեմ չի, մենք չենք տեսա մեկը ասի, ես այսինչ տեղ մեկ դև տեսամ, կամ մեկ այլ մոլորկային մեկ բան տեսամ, սատանան տենց չի երևում, սատանան մարդկանց մեջով, մարդկանց ձեռով է գործում, և այդ պիտի մենք հաշվի առնենք, որ երբ որ նման երևույթների ենք հանդիպում, պիտի իմանանք, որ այդ մարդը ինքը գերի է սատանային, և մենք մեղքը այդ մարդու մեջ չենք սիրում, ոչ թե այդ անհատին, պիտի մենք խղճանք, պիտի օգնենք, որ այդ մարդը ազատվի այդ գերությունից, միշտ էս պիտի հաշվի առնենք, որ այդ մեղքն է, որ մեզ համար տհաճ է, որտե այդ անձնավորությունը, որ մեղքի մեջ է, այս միշտ պիտի տարբերենք իրարից, սիրելիներս։ Ուրիշ նմուշ եմ ուզում ասեմ, եթե ես ասիս վեցերորդ գլուխը ամբողջությամբ բացադրում է, ես իմ անորից կանդրադառնամ, կամ Դանիելի մարգարության մեջ պարզ տեսնում է, ես ուզեմ համարներ կարդամ, Դանիել 10-րդ գլուխ 12 և 13 համարներ, և նա ինձ ասաց, մի վախենար, ով Դանիել, որովհետև այն առաջի օրիցը, որ սիրտ տվիր հասկանալու և քո անձը խոնարհեցնելու, քո աստու առաջին քո խոսքերը լսել են, և ես եկա քո խոսքերի համար, և պարսից թագավորության իշխանը կանգնել էր իմ դիմացը 21 օր, և ահա Միքայելը առաջի իշխաններից մեկը եկավ ինձ օգնելու, և ես մնացի այնտեղ պարսից թագավորի կշտին։ Այստեղ պարս խոսում է այն երկնքի մեջի պայքարի մասին, որ Դանիելը աղոթեր է, և իր աղոթքի պատասխանը 21 օր ուշացեր է, ինչի, որովհետև Դանիելը պարսից թագավորության մեջ էր, և այդ երկնքի իշխանը արգելք էր կանգնել, որ Դանիելի աղոթքի պատասխանը հասնի։ Եվ ես է ասում, և ասում եմ, Միքայել է եկավ ինձ օգնության, Միքայել հրեշտակապետը, ով գալիս է օգնության, որ ես հրեշտակ կարողանա իրա աղոթքի պատասխանը բերի Դանիելի համար, հասկանում եք,
պիտի հասկանանք, որ մեր աղոթները արժեք ունեն և լսվում են և պատասխանը գալիս։ Մի կուց է հակարակություն լինի, անգամ Դանիելի նման 21 օր, բայց այդ մետ նետա, որ աղեղից մենք արձակում ենք և այդ կերթա միջև իր ժամանակին, որ ժամանակը Աստու ձեռքնա, այդ մեր աղոթքը կիրականանա։ Ոչ մի բան գետին չի մնա, Աստու խոսքը գետին չի մնա։ Եփեսացիս 6-րդ գլուխը, ուզում եմ համարներ կարդամ։ Եփեսացիս 6-րդ գլուխ 10-18 համարներ։ Այսուհետև եղբայրներս, զորացեք Տերով և նրա զորության կարողությունովը և Աստու սպառազինությունը հագեք, որ կարող լինիք սատանայի հնարքներին հակառակ կենալ, որովհետև մեր պատերազմը արյունի և մարմնի հետ չէ, այլ իշխանությունների և պետությունների հետ, այս աշխարհի խավարի աշխարակալների հետ, այն չար հոգիների հետ, որ երկնավորների մեջ են։ Ստեպարզ ասումա, որ այդ հոգևոր պայքարը իրականությունը, ուզենք թե չուտենք սատանան գոյություն ունի, սիրենք թե չսիրենք, մենք այդ պայքարի մեջ ենք և չենք կարող անտեսենք։ Մենք պիտի իմանանք, ում հետ ենք պատերազմում, ինչ հնարքներ ունի, մեր վիճակը գնահատենք, որ կարողանանք հաղթանակ տանենք։ Աստու խոսքը ինչ է ասում, շարունակեմ։ Սորա համար, Աստու, սպառազինությունն առեք, որ կարող լինիք հակառակ կենալ չարության օրումը և ամենը կատարելով հաստատ կանգնել։ Արդ հաստատ կանգնեցեք ձեր մեջքերը ճշմարտությամբ գոտևորված և արդարության զրահը հագած և ձեր ոտները կոշիկ հագած խաղաղության ավետարանի պատրաստությունովը և ամենի վրա հավատքի վահանն առեք, որով կարող լինիք չարի ամեն կրակոտ նետերը հանգցնել և փրկության սաղավարդն առեք և հոգու սուրը, որ Աստու խոսքն է, ամեն աղոթքով և աղաչանքով աղոթ կարեք ամեն ժամանակ հոգով և սրանում հսկեցեք բոլոր հարատևությամբ և աղաչանքով ամեն սուրբերի համար։ Եփեսացիս 6-րդ գլուխը պարզ են հոգևոր պայքարը մեզ համար բացադրումա, որ մեր պայքարը երկնքի խավարի զորությունների դեմա, մարմնի ու արյան դեմ չի։ Եվ մեզ սպառազինումա, որ մենք այդ պայքարի մեջ դատարկ ձեռքով չեն կարող երթանք։ Մենք պիտի հագնված ելենք, զրահապատված ելենք, զենք ունենանք և Աստու խոսքը պարզապես բացադրումա, որ մենք ինչ զենքեր պիտի ունենանք։ Մեր ուրեմը այս պատերազմը մեր գլխավոր թշնամին սատանան է և երկնքի զորությունները։ Հիմա մենք պիտի տեսնենք մարտական հագնվենք, ճանաչենք թշնամուն, որ խորամանկ է, ստախոս է, խաբեբա է, լույսի հրեշտակի նման է հայտնվում, պիտի ամեն ինչ որ պատահումա մենք բերենք ավետարանի լույսի տակ։ Ինչ որ ուզում ենք որոշենք, ինչ որ մտածում ենք, ինչպես որ եթե մի բան չենք տեսնում, տանում ենք լույսի տակ կարդանք, չէ։ Մենք էլ ինչ որոշում, որ կայացնում ենք, ինչ հայտնություն և ինչ որ հոգևոր կյանքում կա, պիտի տանենք ավետարանի լույսի տակ, որ կարողանանք ճիշտ տեսնենք և ճիշտ որոշում կայացնենք։ Այս մեկ։ Երկու, գնահատենք մեր ուժերը։ Մենք մենակ անկարող ենք, մենք ոչինչ չենք կարողանանք սատանայի դեմ, բայց երբ որ Աստված մեզ հետ լինի, մենք ամենակարող ենք։ Ինչպես Դավիթը Գողիաթի դիմաց, ամբողջ Իսրայելը վախեցավ, դողումին իրանց վրա, բայց Դավիթը եկավ Գողիաթի առաջ կանգնավ, ասավ, ես իմ Աստու, Իսրայելի Աստու զորությունով եմ գալիս կոդեմ։ Դավիթը ինքը մեր հովիվ էր, իրանց հոտն էր արածացնում, ինքը ոչ մեկն էր, իսկ իրան հաշվի չին առնում, հենց իր ընտանիքում, հələ դուրսը չէ, բայց երբ որ Աստված իր հետ էր, ինքը ոչ միայն իրանց բանակի մեջից միակ մեկն էր, որ կանգնեց Գողիաթի առաջը։ Այն ժամանակ, որ ամենը վախի ու ահի ու դողի մեջին, որ ինչ պիտի անեն այս Գողիաթի դեմ։ Ու Գողիաթը հոխորդում էր, խոսքեր էր ասում,
արհամարում էր ու բայց Դավիթն եկավ ասավ ես քո Աստու անունով եմ գալիս եւ ամենահասարակ բանով մի հատ քարով այդ մեծ այդ հսկային գետին տրորեց ինչի որովհետեւ եթե անգամ մենք մի հատ քար ունենանք եթե Աստու զորությունը դրա մեջ էլի որ գողյատնա որ կարողա դիմացը կանգնի կարևորն էնա որ Տերը մեզ հետ լինի Սատանան իշխանությունները դևերը ամենը իրանց ինչ որ մենք տեսնում ենք իրանք ամենը աստու արքայության մեջ են էլ հետո իջներ են երբ որ սատանան մեղ գործեց իր հետ 1/3 ասում հրեշտակները իջեցին ուրեմն այդ ամենը գոյություն ունի եւ ասում մենք պիտի ընդունենք երբ որ ճշմարտությունը ընդունում ենք ասում ընդունեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը կազատի ձեզ ասում ճշմարտության գոտին կապեք սատանան ստի հայրը մենք ոչ մի գնով պիտի ստին չենթարկվենք Ոչ մեծ ձևի ստի մեր կյանքում չընդունենք։ Ոչ մեծ ստի, թե մենք չասենք եւ ուրիշինն էլ չընդունենք, մեր աչքերը չփակենք ստի վրա։ Այդ շատ կարեւոր է, որովհետեւ երբ որ կա այդ սուտը, իր բերքը կտա եւ այդ դառը պատուղը մենք կկաղենք։ Անկարելի է։ Կարմիր ճրակը անցնում ենք, կարող է այդ ռոպեն չեն տուգանում, բայց հետո այդ պիտի մենք տուգանենք, որովհետեւ կամերաները նկարում են, չէ՞։ Ուրեմն չմտածենք, որ սուտը եւ մեղքը կմոռացվի։ Ասում արդարության զրահ հագեք։ Մենք մեր արդարության պատիժը Քրիստոսի վրա է եկել։ Մենք Քրիստոսի արդարությունն ունենք մեր վրա։ Սատանան ուզում է մեզ խափի ու ասում է դու ով ես, դու ինչ ես, որ ուզանաս իմ դեմ կանգնես, բայց մենք Քրիստոսին ենք հագած։ Մենք այն մեղքի կեղտոտ շորը հանած թալած ենք եւ Աստու արդարությունը, սրբությունն ենք հագած եւ Տերը երբ որ տեսնում է մեզ, այդ է տեսնում, Քրիստոսին է տեսնում մեր վրա եւ մենք նրա արդարություն ունենք։ Բայց Սատանան ուզում է մեզ խափի, ասում է դու ով ես, դու ինչ ես, քո աղոթքը ինչ է, քո կապելը, քո բացելը, քո աղոթները, դրանք ոչ մեկ արժեք չունի, բայց մենք զորավոր ենք Քրիստոսով, ինչպես Դավիթն է զորավոր։ Ասում կոշիկներ հագեք խաղաղության ավետարանի կարոտելուն։ Մենք պիտի չկանգնենք, ինչպես որ քայլելու համար, եթե բոբիկ, բոտաբոբիկ քայլենք անընդհատ վախենում ենք, մեր բան մեր ոտերը ծակի։ Պիտի ուժեղ լինենք, պիտի չվախենանք եւ ավետարանի կոշիկները հագնենք, այսինքն զորավոր քայլենք եւ գնանք եւ աստու խոսքը կարոզենք։ Այդ շատ կարեւոր է։ Սատանան ուզում է մեզի միշտ փափուկ բարձ դնի մեր գլխի տակ, չէ՞։ Դու ով ես, որ խոսես, չէ, դու ով ես, որ մե բան ասես, չեն լսի, կծաղրեն, կարևոր չի, ասում եմ երանի ձեզ, եթե ձեզ ծաղրեն ինձ համար, իմ խոսքի ասելու համար, այդ շատ կարևոր է։ Հաջորդը հավատի վահաննա, ինչպես վահանը չարի կրակոտ նետերից մեզ պաշտպանում է, ինչպես ռազմադաշտում վահանը պահում են նետերը չգա կամ ես ինչ եմ անում հիմա այդ բաներից են հակնում որ այո բուլետ պրուֆ մաչամամ հայրեն ինչ են ասում որ այդ ահա այո զրահաբաճկոն են հակնում որ այդ փամփուշները չդիպչի հավատքն էլ նման մի հատ բանա վահանա մեզի պահումա եւ երբ որ աղոտկով հավատքով ենք աղոթում այդ աղոթքը մեզ համար մի հատ վահանա էլու Այդ մեզի պաշտպանում է գալիս, ա մեզի պահում է, որ չարի կրակոտ նետերը մեզի չդիպչի։ Հեր, որովհետև Սատանան գալիս է վախի նետերով մեզի կրակում, հուսահատության նետերով մեզի կրակում, կասկածամտության նետերով կրակում, եւ այդ ամենը մեզի վիրավորում են, մեզի թուլացնում են, մեզի հիվանդացնում են։ Մենք պիտի արթուն լինենք, մենք պիտի առողջ լինենք, եւ այդ հավատքն է, որ մեզի պահում է, հավատքը մեզի առողջ է պահում։ Եվ ասում է փրկության սաղավարտը, սաղավարտը գլխին են դնում, չէ՞։ Այլ մտքերը, թունավոր մտքերը, թունավոր աչքը, թունավոր ականջը, թունավոր բերանը, այդ ամենը սաղավարտը պաշտպանում է, որ չարը չգա մեր մտքի մեջ եւ մեր մտքից անցնի մեր բերան եւ անցնի մեր գործ սատանայի մտքերը, վատ մտքերը, վատ խորհուրդները, մեզ պաշտպանում է մեր գլուխը։ Այս ամենը մինչև այստեղ պաշտպանական բաներին, այն հագուստը, որ մենք պիտի հագնենք, բայց հաջորդը հարցակողական է, եւ այն ինչա հոգու սուրն է,
Մենք ամեն ինչով այդ հականք որ պաշտպանված լինենք, բայց մենք օ պայքարի մեջ մենակ չենք պաշտպանվում, պիտի հարցակվենք էլ, չէ՞։ Մեր հարցակումը հոգու սուրն է, Աստու խոսքն է մեր հոգու սուրը։ Հիսուսի նման, որ անապատում էր Սատանան եկավ իրան փորձելու, ասավ գրված է, գրված է, գրված է։ Երեք փորձություններն էլ հենց գրված է ու պատասխանեց։ Մենք էլ Աստու խոսքը մեր զենքն է։ Ինչ որ Սատանան գալիս է, մենք պիտի դիմենք Աստու խոսքին եւ Աստու խոսքին իրան դեմ գնանք։ Եվ այս բոլորը միասին, թե հարցակողականը եւ թե պաշտպանականը, ամենը աղոթքով պիտի լինի։ Աղոթքով մեզ համար, մեր ընտանիքի համար, մեր ժողովրդի համար, մեր եկեղեցու համար, ասում եմ ամեն աղոթքով հսկեք։ Հսկել այսինքն ինչ, զինվորը տեսնում եք, մատ կարևոր կառույց որ կա, հսկում է, չէ՞։ Օրինակ 3 հատ հերթափոխ ունեն, 1-ը 6-ից 6, 1-ը 7-ից 7, հերթով փոխվում են, հսկում են, որտեղ էլ կարևոր կառույց է։ Մենք էլ կարևոր մարդիկ ենք Աստու արքայության մեջ, եւ պիտի իրար հսկենք, պիտի իրար պաշտպանենք։ Մեզ պաշտպանենք, մեր ընտանիքը եւ մեր եկեղեցին, մեր ժողովուրդը շատ կարեւոր է։ Մենք հիմա այսօր զինվորյալ եկեղեցի ենք, մենք քնած եկեղեցի չենք։ Զինվորը պիտի արթուն լինի, զինվորը պիտի առողջ լինի, զինվորը պիտի զենք ունենա, զինվորը պիտի ամեն ռոպե պատրաստ լինի պայքարելու, զինվորը պիտի այնտեղ, որ իրան դրել են հսկելու, արթուն դետ լինի, հսկի, եւ այդ է մեր անելիքը։ Այս մի հատ առողջ հոգեվոր կյանքը, որ մենք մեզ պաշտպանենք եւ Աստու գործը առաջ տանենք։ Մարկոսի 4:35-40 Եվ այն օրն, երբ որ իրիկուն էր լինում, նրանց ասաց. Եկեք, անցնենք այն կողմը, եւ ժողովուրդը թողեցին ու նրան նավովը առան, ինչպես որ էր նավումը, եւ ուրիշ նավակներ էլ կային նրա հետ, եւ քամի մեծ փոթորիկ է լինում, եւ ալիքները թափում էր նավի մեջ, մինչեւ որ համարյա արդեն լցվում էր, եւ ինքը նավի ետի կողմումը բարձի վրա քնած էր, եւ նրան զարթեցնում են, եւ ասում նրան վարդապետ, հոգը չէ որ կորչում ենք, եւ նա զարթնելով քամին սաստեց եւ ասեց ծովին, լռիր, պապանձվիր, եւ քամին դադարեց եւ ամեն խաղաղություն եղավ, եւ ասեց նրանց, ինչու այդպես վախկոտ եք, ինչու հավատք չունիք, եւ նրանք մեծ վախով վախեցան եւ իրար ասում են, սա ով է արդյոք, որ քամին էլ ծովն էլ հնազանդվում են նրան։ Այդ նավակը Հիսուսը մեջն էր, աշակերտները մեջն էր, համարյա եկեղեցին էր։ Ալիք բարձրացավ, ալեկոտ էր ծովը, աշակերտները Հիսուսին արթնացրին, եւ Հիսուսը խաղացրեց այդ ալիքները։ Այն օրը աշակերտները դեռ Հիսուսը չէր խաչվե, հարություն չէր առե, չէր համբարձվե, եւ հələ դեռ այնքան որ պետքն էր իրան չէին ճանաչում, այդ Սուրբ Հոգին դեռ իրանց վրա չէր եկել եւ այդ իմացությունը, որ պետք է ունենային, չունեին։ Բայց հիմա մենք ինչ, մենք այդ ամենը գիտենք, մենք հո գիտենք Հիսուսը խաչվել է, մենք հո գիտենք Հիսուսը հարություն առել, մենք հո գիտենք ինքը նորից գալու է, մենք հո գիտենք ինքը գնացել է մեզ համար տեղ պատրաստի, մենք հո գիտենք հոգևոր պայքարը, մենք հո գիտենք ինչ զենքեր ունենք, մենք ինչ պիտի անենք եւ ինչ չենք անում։ Մեր գործն ի՞նչ է։ Մեր գործը այն է, որ ինչպես որ Հիսուսի աշակերտները նավակի մեջ Հիսուսին արթնացրին, որ Հիսուսը վեր կենար եւ այդ ծովը խաղացներ, չնայած որ իրանք շատ, ասեմ, շատ վախկոտ չէին եւ իրանք գործն էր ձգնորսություն, բայց հմուտ էին, բայց էլի վախեցան եւ Հիսուսին արթնացրին։ Մի ինչու, որովհետև արդեն տեսնում են, որ իրանց վրա չեն կարող հույս դնեն եւ արդեն խորտակում են։ Հիսուսը վեր կացավ եւ իրանց հանդիմանեց, իրանց վախի համար եւ իրանց անհավատության համար։ Այն օրը աշակերտները մի գուցե ինչ որ կերպ, ասենք, արթարանային, որովհետև դեռ Սուրբ Հոգին չէին ստացել, որովհետև Հիսուսը դեռ հարություն չէր առել, բայց հիմա այսօր եկեղեցին ինչ արթարանալու բան ունի, եթե Աստու խոսքը կա, եթե ամեն ինչ գրված է, էլ մենք ինչ պիտի անենք եւ ինչ մեզ չի ասվե, որ պիտի ասվի, եւ ինչն է մեզի արթարացնելու, եթե ոչ հենվել Աստու խոսքի վրա։ Հիսուսը ասում է՝ դուք վախկոտ եւ անհավատ եք։
Այսօր մենք էլ արդյոք այդ չենք, մենք էլ վախկոտ չենք, մենք էլ անհավատ չենք։ Այն օրը կարող է աշակերտները դեր Սուրբ Հոգին չէին ստացել և վախկոտ էին, բայց մենք ինչ։ Մենք այսօր ինչ ունենք։ Մենք շատ ավելին ունենք, քան այն օրը այդ նավակի մեջ Հիսուսի աշակերտները։ Ընդունում եք։ Հիսուսը կանգնեց, ինչ ասավ ծովին, ասավ լրիր, պապանձվիր, հետաքրքիր է, չէ, ծովի հետ խոսեց, և ծովը լրեց, այսօր մեր ծովը ալեկոծ է, մեր երկիրը ալեկոծ է, այսօր մենք կարիք ունենք, նենց որ Հիսուսը են օր ասաց լրիր, պապանձվիր, մենք էլ մեր թշնամիներին ասենք։ Եթե լուր ենք լսում, լավ ենք անում, բայց ինչ ենք անում, վախենում ենք, մեր հավատը թուլանում ա, մեզ կորցնում ենք, սխալ ենք անում, մենք պիտի մեր թշնամուն ասենք լրիր, պապանձվիր, ինչպես որ Հիսուսն ասաց, որովհետև ասմա, դուք էլ կանեք այն ինչ որ ես եմ արել և էլ ավելին կանեք, եթե չենք վախենում, եթե անհավատ չենք, այսօր կանգնում ա մեր թշնամին, ինչեր որ չի ասում, պիտի Հիսուսի անունով ասենք լրիր, պապանձվիր, չկատարվի քո խոսքդ, ինձ զենք, որ մեր դեմ բարձրանում ա չհաջողի, այսօր մենք անգործության ենք մատնված, այսօր մենք թերացած ենք, եկեղեցին այդպես չպիտի լինի, նման վտանգի ժամանակ եկեղեցին պիտի արթուն լինի, մեր պատմության մեջ երբեք եկեղեցին այսքան պասիվ չի ելը, անգործ չի ելը, թերի չի ելը, եկեղեցին ով է, եկեղեցին մենք ենք, ասմա երկու կամ երեք հոգի հավաքվեն, ես այնտեղ ներկա եմ, եկեղեցին մենք ենք սիրելիներս, ում ենք սպասում, ում ենք սպասում, ամեն բան ասված է, ամեն բան գրված է, կատարենք։ Այսօր տեսնում ենք մեր երկրում ինչ ա կատարվում, ալեկոծ ա մեր երկիրը և ամենը վախի մեջ, բայց մենք ինչ, մենք ենք վախենում, որտև հավատ չունենք, որտև չենք անում, էն ինչ որ պիտի անենք, մեր անելիքը մենակ մեղ չգործել չի, մեր անելիքն աստու խոսքը տարածելն ա, աստու խաչը բարձրացնելն ա, ինչպես Մովսեսը անապատում պղենձյա օձը բարձրացնեց, մենք էլ պիտի խաչը բարձրացնենք, պիտի աստու խոսքը բարձրացնենք, ժողովրդին հույս, հավատ, սեր ներշրջենք, սեր, միաբանություն, խաղաղություն, սրա բոլորի ակն ու աղբյուրը եկեղեցին ա, ուրիշ էլ որտեղ կա, աշխարը ինչ ասում, աշխարը պատերազմ, անխաղաղություն, անվստահություն, վախ, սեր, միաբանություն, իրար ներել, խաղաղություն, բոլորը աստու խոսքի մեջ ա, և մեր անելիքն ա, և մեր այսօրվա թերությունն ա, մեր եկեղեցու, մեր հավատացյալների, մենք կարիք չունենք մեկը հրահանգի, աստված ամեն բան ասել ա, ամեն բան գրված ա, բա ումին ենք սպասում, այսօրս ինչքան մեր երկրում, տեսել է, կարելի է տես բան լինի, նավակը ալիքների մեջ, փոթորիկների մեջ, աշակերտները իրար հետ կռիվ տային, տես բան կլինի, պիտի մեկը ջուր թափի, մեկը ես ինչ եմ անում, այդ Արագաստը պահի, մեկը Հիսուսին արթնացնի, միաբան գործեն, մինչև այդ նավակը, մինչև Հիսուսը արթնանա, մինչև այդ նավակը առողջ մնա, մինչև այդ փոթորիկը անցնի, կարող է նման ժամանակ աշակերտները իրար հետ կռիվ տան, ով ա մեծ, ով պիտի աստու աչը նստի, ով ձախը նստի, տես բան կարելի ա, այսօր մեր անելիքը էտա, Հիսուսին արթնացնենք մեր նավակի մեջ, Մաթևոս 12 երրորդ գլուխ 25 համար ինչ ասում, ամեն թագավորություն, որ իր դեմ բաժանված է, կավերվի, և ամեն քաղաք կամ տուն, որ իր դեմ բաժանված է, չի մնալ։ Այսօր մեր երկիրը Սատանան ավերում ա, ավերում, ներսից և դուրսից, բարի բուն իմաստով, բայց դիմաց ով պիտի կանգնի, դիմացի եկեղեցին պիտի կանգնի, սա հոգևոր պայքար է, հաշվի արեք, սա հոգևոր պայքար է,
Չարը ինքը ասացիմ դևերի ու այլ մորականների նման չի գալիս հայտնվի։ Չարը մարդկանց բերանով ու մարդկանց ձեռքով է գործում։ Այսօր մենք պիտի պաշտպանենք մեր երկիրը, մեր նավակը, մինչև այս փոթորիկը անցնի։ Բայց մենք ինչ ենք անում, մենք փոխարենը քնած ենք, սիրուն երազներ ենք տեսնում, այդ փոթորիկոտ նավի մեջ, երազ ենք տեսնում սիրուն դեղին մազերով, կանանչ աչկերով, մի հատ ասպետ, գգա, մեզ համար կպայքարի ու սև դաժան մեր թշնամուց մեզի կազատի, այդ ենք մտածում, չէ, այսքան տարի այդ ենք մտածը, որ քնած ենք մնացը, այդպես չի, բայց հիմա մի անգամից արթնանում ենք, տեսնում ենք, օ, երազ էր, բայց մեր նավը փոթորիկի մեջ ա, մեր թշնամին մեր դիմացն ա, և այդ թշնամին անեցքի նման կպնում ա մեր գլխին, իմանում եք ինչու, որովհետև տերոջը չենք կանչը, որովհետև մարդին ենք ապավին է։ Երեմիա 17:5-ը ինչ ա ասում։ Այսպես ասում Տերը, անիծյա լինի այն մարդը, որ մարդի ապավինում և մարմինը իրան բազուկ շինում և իր սրտովը խոտորում Տերիցը։ Մենք աստուն թողած, այսինչ ու այն ինչին ենք սպասում մեզի օգնությանգա։ Եվ այդ անեցքը դառնում, և այդ անեցքը թշնամում ու կպնում է մեր գլխին։ Երկրորդը Եսայայից եմ կարդում, 30 գլոխ առաջից մինչև երրորդ համարիները, վայ ապստամ որդկանցը, ասում է Տերը, որ խորհուրդ են անում, բայց թե չէ ինձանից, որ դաշինք են կապում, բայց չէ թե իմ հոգովը, որպեսի շատացնեն մեղք մեղքի վրա, որ գնում են իշնում Եգիպտոս և իմ բերանը չեն հարցնում, որ պատսպարին փառավոնի պատսպարանումը և որ ապավինեն Եգիպտոսի հովանին։ Բայց փառավոնի պատսպարանը ձեզ համար ամոթ պիտի լինի և Եգիպտոսի հովանին ապավինելը նախատինք։ Այսօր մենք ամոթ ենք ապրում, այսօր մենք նախատինք ենք ապրում, ինչի, որովհետև չենք ապավինա աստուն և անեցքը թշնամու նման եկեր մեր գլխին։ Այսօր աշխարում մարդկությունը, արդարությունը, մարդասիրությունը մենակ լեզվովա, տեսնում ենք, որ ամբողջ պատերազմի մեջ միայն դատապարտելուց ենքող չգնած աշխարը, միայն լեզվով են մարդ, գործով ոչ, ինչու, որովհետև աշխարում միայն շահերն են խոսում, ամեն մարդ շահերով առաջնորդում, որ ումից ով ինչ շահ ունի, բայց միայն մեկը, որ մեզ օգնում է ան շահախնդիր, Տեր Իսուս Քրիստոսն է, ամեն, ինքը մեծ աստվածային սիրով մեզ սիրում է, ինքը մեզ համար է մեզ սիրում, ինքը մեզ համար է իրա կյանքը տվե, և դիմացը ոչ չի ուզում, բացի մեր սերը, բացի մեր հնազանդությունը, շատ հետաքրքիր մարդիկ ենք, ապավինում ենք մարդին, որ հազարատ բան է մեր դիմաց ուզում, կարիքի ժամանակ էլ չի անում, հետո չեն դիմում աստուն, որ ամեն բան մեր համար արելա, շատ հետաքրքիր մարդիկ ենք մենք։ Գիտեք, երբ որ եկեղեցին ոտի կանգնի, երբ որ նավի մեջ Հիսուսին արթնացնեն, այդ ծովը խաղաղվում է, չէ։ Սկզբում կարդացիմ, ասաց այդ ծովի մեջ ուրիշ նավակներ էլ կային, չէ։ Հիսուսի հետ մարդիկ կային, Հիսուսը նավը նստեց, ուրիշ նավակներ էլ իրանց հետ կային։ Եթե մենք եկեղեցին աղոթում ա, Հիսուսին կանչում ա, և ամեն ինչ աստու կոնտրոլի մեջ խաղաղվում ա, ընդհանուր վիճակն ա խաղաղվում, ոչ միայն եկեղեցու համար, այլ ամբողջ այդ ծովի մեջի մարդկանց համար, ամբողջ այդ ծովի մեջի նավերի համար, հասկանում եք, այսինքն մեր առաքելությունը, որպես աշակերտներ, որպես հավատացյալներ, աստուն կանչելն ա, աստուն արթնացնելն ա, և այն ժամանակ, թե մենք խաղաղ կլինենք և մեր շրջապատը, հիմա կարողը հավատում են, կարողը չեն հավատում, աստված գիտի, կարևոր չի, բայց խաղաղվումը։ Հիմա հարց, ինչ ենք անում մեզ, ինչ ենք անում,
Արդյոք մեր լապտերները լույս ունի, արդյոք յուղ ունենք կույսերի նման, արդյոք մեր քանքարները թաղել ենք, թե գործի ենք դրա, մեր պարգևներից օգտվում ենք Աստու արքայության համար, արդյոք բարին, որ կարողանում ենք, կատարում ենք, հարցա, արդյոք հոգևոր պայքարի մեջ ենք, պայքարում ենք մեզ համար, մեր ընտանիքի, մեր ժողովրդի համար, աղոտում ենք, Վայ մեզ, վայ մեզ, վայ մեզ, եթե մեր պատասխանը ոչ է, մեղագանք, մեղագանք ապաշխարենք և այնպես գործենք ու արթնանանք, որ թե եկեղեցին արթուն լինի, և թե եկեղեցին խաղաղ լինի, և թե մեր ժողովուրդն ու մեր երկիրը։ Մայիս 28-ին երկը ինչ ասում, զանգեր խողանչեք, սրբազան քաջերին կանչեք, չէ, զանգերը պիտի խողանջեն, եկեղեցին պիտի արթուն լինի, որ եթե թշնամուն տեսնումը զանգերը խողանջեցնի, ժողովուրդը պարտրաստվեն, զգաստանան, այսօր եկեղեցին պիտի զանգերը խողանջի, այսինքն ինչ, այսինքն մենք հավատացյալներս պիտի բերաներս բացենք, պիտի Աստու խոսքը տարածենք, պիտի խաչը բարձրացնենք մեր երկրում, պիտի ում ինչ որ ունենք դրանով, եթե 5 կանկար ունենք, եթե 2 կանկար ունենք, եթե 1 կանկար ունենք, չասենք ես ով եմ, ես ինչ եմ, իմ աղոտքս ինչա, իմ խոսքս ինչա, ասում եմ գործածեք, գործածեք, ես կօրհնեմ, դուք օրհնված կլինեք, կարևոր չի ինչքան ունեք, ինչ որ ունեք, ինչ որ ունեք, հենց այդ գործի դրեք, մի սպասեք շատ ունենա, եթե քիչն ունենաք, հենց այդ գործի դնեք, շատ, շատ ասնեմ, բայց եթե տանեք դրքանքարը, թաղեք, այդ էլ կկործնեք։ Պարզ ասում է Աստու խոսքը, պարզ։ Չսպասենք շատ քանքար ունենանք, շատ պարգևներ ունենանք, հենց ինչ որ ունենք, հենց այդ բավական է, և Տերը հենց դրա համեմատ էլ մեզի պահանջում է։ Այսօր մենք ինչ ենք անում մեր երկրի ու մեր ժողովրդի պաշտպանության համար։ Մենք պիտի աղոթենք մեր երկրի համար, մեր ժողովրդի համար, պիտի մեր երկիրը խաղաղություն տիրի, պաշտպանություն տիրի, պիտի հագնենք այդ զրահը հավատանք և հավատքով և խաչով և արյան զորությամբ, Իսուսի արյան զորությամբ։ Պիտի մեր երկիրը, մեր ժողովուրդը, ով ինչ հավատք ունի, ով ինչ իմանում է, այդ իր իմացածի, իր հավատքի ամեմատ պիտի աշխատի և պիտի աղոթի, ասում այս ամեն սպարազինությունը հակեք և աղոթքով, եպ ես ասիս 6-րդն ասում, և աղոթքով ամեն ինչը հսկեք, ով ինչ որ կարող է այն հսկի, մեկը իրա տունը հսկի, մեկը իրա ընտանիքը, մեկը կարող է իրա երկիրը, իրա ժողովուրդը, իրա բանակը, այս օրերին մենք այսքան արյան ձորով ենք անցել, պիտի անընդհատ մենք աղոթենք, մեր երկիրը բերենք Հիսուսի խաչի արյան տակ, մեր բանակը, մեր զինվորները, մեր երիտասարդները, կարևորը, պիտի կապենք թշնամուն, ասենք լռի, պապանձվի, ինչ որ մեր թշնամի խոսումը պիտի կապենք Հիսուսի անունով, ոչ ասենք, լուրեք լսում, ինչ որ հայտարարում են դեմը Աստու խոսքին, դեմը հայ ժողովրդին, դեմը Հայաստանին ու Արցախին, պիտի ասենք կապում ենք Հիսուսի անունի զորությունը, ասում եմ դու կարող եք կապեք և կարող եք բացեք, մենք պիտի ինչ որ ունենք օգտագործենք, ինչ որ գրած Աստու խոսքի մեջ մերն է, բայց մենք պիտի մերը դարձնենք, այդ մերը դարձնելը ինչ է, այդ հավատքով է, Տեր, ես հավատքս քիչ է, օգներ իմ անհավատությանս, ինչ որ ուզեք Տերը կտա, և այն ժամանակ մեր հաղթանակ կտանենք, աղոթենք, որ ոչ մեզ զենք մեր դեմ չհաջողի, աղոթենք ինչ ծրագիր, որ մեր դեմ որոշել են մեր թշնամինները խափանվի, քարուքան դելի Հիսուսի անունով։ Ես մեր զորության մեջ է, և ես դատարկ խոսքեր չի, ըստ Աստու խոսքի։ Մենք հավատում ենք, որ պայքարը մեր դեմ, հոգևոր պայքարը, և հոգևոր պիտի մենք էլ պատասխան տանք։ Եվ պիտի ես իմացությունը, ասմա իմ ժողովուրդը չիմանալու պատճառով է կորում, մենք պիտի իմանանք, հասկանանք և մեր շրջապատին էլ հասկացնենք, պիտի խաչը բարձրացնենք, ինչպես Մովսեսը անապատում օձը բարձրացրեց, շատ կարևոր է։ Եվ մենք շատ
պիտի օգտվենք Աստու խոսքից։ Աստու խոսքը մեր զենքն է, թե պաշտպանության, թե հարձակվելու համար։ Հովանու 10:10 ասում է, չարը չի գալիս, միթե որ գողանա, փչացնի կամ մեջտեղի ստանի։ Ես եկամ, որ դու կյանքն ունենաք եւ էլ ավելին ունենաք։ Այս շատ կարևոր համար է։ Ամեն օր աղոթեք ձեր ընտանիքի, ձեր համար, ձեր երկրի համար, Տեր, ըստ քո խոսքի։ Աստու խոսքը մեջտեղ բերեք։ Տեր, մի թող սատանան մեր հայից, մեր ժողովրդից, մեր Հայաստանից ոչ մի բան գողանա, փչացնի կամ մեջտեղի ստանի։ Հիսուսի անունով։ Շատ կարևոր է։ Սաղմոս 91 ինչ ասում։ Պաշտպանության սաղմոսն է, չէ՞։ Սաղմոս 124 ասում է, Իսրայելն ասի, եթե Աստված մեր հետ չլիներ, մինչև հիմա մեզ հոշոտել էին, միթե այդպես չի, ինչքան ազգեր կան, որ հիմա չկան, ինչքան ազգեր երկիր են ունեցել, հիմա չունեն, բայց Աստված մեր հետ այլ է, մենք մեր բուրս երկիր ունենք և պիտի ատամով պաշտպանենք, պիտի Աստու խոսքը առնենք և գետին չդնենք։ Տեր, Սաղմոս 127 ինչ ասում, ասում է, եթե Տեր չշինե տունը, իզուր են շինում, եթե Տեր չպաշտպանե քաղաքը, իզուր են պաշտպանում, այս համարները մեր համար է, այս մեր զենքն է, այս մեր թե պաշտպանության, թե հարձակվելու զենքն է, Աստու խոսքը, ինչպես որ Հիսուսը անապատում սատանայի դեմ, գրված է, այս գրվածները մենակ կարդալու համար չի, անցել է այդ ժամանակը, որ պիտի թեորի դպրոցը կարդում են, տեսնում եք բժիշկները դասը սովորում են, հետո անթերն են, հետո այդ մեն հիվանդանոցներում ծառայեն, սովորեն այն ինչ որ սովորել են, աշխատեն այն ինչ որ սովորել են, չէ՞։ Մենք էլ որպես հավատացյալ հիմա ժամանակն է գործելու, ինչ որ սովորել ենք, ինչ որ գիտենք, գործի դնենք, ի գործ դնենք։ Աստու խոսքը բերենք մեր օրվա մեջ, մեր կյանքի մեջ, մեր պայքարի մեջ, մեր երկիր պաշտպանելու, մեր բանակը, մեր երիտասարդները պաշտպանելու մեջ։ Եթե չանենք, վայ մեզի, վայ մեզի, Աստու խոսքն է ասում, ճիշտ այդ կույսի, հիմար կույսի նման, կամ այդ ծույլ ծառայի նման, մենք որ մեկն ենք, մենք իմաստուն ենք, մենք ջանասեր ծառաներ ենք, օքեյ, շատ է լավ, դե սկսենք, ինչ իմանում ենք, մեր իմացածի չափ գործենք և չծուլանանք և Աստու խոսքով։ Եվ վերջում ուզում եմ նորից Հակոբոս 4:17-ը կարդամ, սիրելիներս մի մոռացեք, արդ ով որ բարին գիտենա և չանե, նրա համար մեղք է։ Դա Աստված, որ ամենս հասկանանք այս ամեն ինչը, որ լսում ենք, հենց այդպես որ եկել ենք, հենց այդպես էլ չգնանք, չբավարարվենք, որ կիրակի եկեղեցի գնանք, հետո գանգստել լսենք, հետո էլ հետանք մեր նորմալ սովորական կյանքին, մենք անելիք ունենք և չկարծեք, որ մեղ չգործելով մենակ կփրկվենք, հիշենք հիմար կույսին, հիշենք ծույլ աշխատողին, ծույլ չլինենք և հիմար չլինենք, Հիսուսի անունով, ամեն։ Այո։ Հայր մեր, որ եք ինձ ես, սուրբ եղեցի ամանքո, եկես է արքայությունքո, եղեցին կանքո, որպես երկինս և երկրի, ըստաց մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես եմ մեր թողում մեր ոս պարտապանած, և մի դանիս մեզ իպորձություն, այլ բրկյազ մեզ իճարեն, զիքոր արկայություն և ժողություն և պարկ Հավիթյանը սամեր։ Տեր իմ Աստված, պարկ ենք տալիս քեզի, ով Տեր, շնորհակալ ենք ես ժամի համար, շնորհակալ ենք ես խոսքերի համար, շնորհակալ ենք, որ դու մեզի արթուն ու զարթուն ես պահում, ով Տեր, շնորհակալ ենք, որ դու խոսքը Տեր Աստված մեզի զորացնում ա։ Տեր, շնորհակալ ենք այն ամեն ինչի համար, որ դու խոսել ես մեզ հետ, հավատում ենք, ով Տեր, քեզ, հավատում ենք քո սուրբ խոսքիդ, հավատում ենք քո զորությանդ, ով Տեր, հավատում ենք, որ դու մեզ հետ ես, և Տեր, դու մեզ պահել ես ու կպահես, ով Տեր, աղոթում ենք Հիսուսի անունով, Տեր, մեկ առ մեկիս համար, Տեր, աղոթում ենք այն ինչ որ լսել ենք, Տեր, սատանան չգա և մեզանից չգողանա, պաշտպանի մեր մեջ քո խոսքդ, որ ամեն օր հիշենք և աղոթենք, պաշտպանենք, դետ կանգնենք մեր երկրին, մեր ժողովուրդին, հսկենք էն ինչ, որ դու մեզ պասկևեր ես, ով Տեր Աստված,
Աղոթում ենք մեր ժողովուրդը, մեր երկիրը, մեր Հայաստանը, մեր Արցախը, բերում ենք Հիսուսի խաչի ու արյան պաշտպանության տակ։ Աղոթում ենք, ով Տեր, դու պահպանի մեր սահմանները, դու պահպանի մեր բանակը, դու պահպանի մեր երիտասարդները, դու պահպանի մեր հողը, դու պահպանի մեր ջուրը, դու պահպանի մեր օդը։ Աղոթում ենք, օրհնիր մեր հայ ազգին, օրհնիր մեր Հայաստանը, ողորմիր մեզի, ով Տեր, ներիր մեզի Տեր, որ մարդին ենք ապավինե, ապաշխարում ենք, մեղա են գալիս քո առաջ, ով Տեր, մեր հույսը դու ես, մեր օգնականը դու ես, Տեր Հիսուս Քրիստոս, մենք քեզ ենք դավանում, որպես Տեր, որպես Փրկիչ, արի Տեր Հիսուս, արթնացի մեր նավակի մեջ, և Տեր, օգնիր, և մեր ծովը, Տեր, այս ալեկոծ, փոթորկոծ ծովը խաղաղություն պարգևիր, Տեր, եկեղեցիդ արթնացու, արթուն ու զարթուն պայի մեզի, ով Տեր, և Տեր, պաշտպանի մեր երկիրը, փառք ենք տալիս քեզի, ով Տեր, ամեն մեկիս օգնիր, որ մեր ունեցածի չափով, Տեր, քեզ ծառայենք, Հիսուս, որդուդ անունովն ենք աղաչում, Հայր, փառք քեզի, ամեն։ Սուրբ Աստված, սուրբ Եղբայրակցություն, սուրբ Եղբայրակցություն,